Ողջույն, Realpolitik-ն է եթերում եւ այսօր մենք հյուրընկալվել ենք Հայաստանում Բուլղարիայի դեսպանատանը եւ մեր հյուրն է Հայաստանի Հանրապետությունում Բուլղարիայի արտակարգ եւ լիազոր դեսպան Գեորգի Կարաստամատովը։ Здравствуйте, господин посол. Armeniu i Bulgariu. Հայաստանին եւ Բուլղարիային կապում են բազմադարյա բարեկամության կապեր։ Նրանք անցել են Օսմանյան տիրապետության դեմ համատեղ պայքարի փորձությունը։ Դա մեր համատեղ պատմությունն է։ Միևնույն ժամանակ մեր ժամանակակից պետականությունը երիտասարդ է։ Հայաստանը նորից անկախ պետություն է դարձել, իսկ Բուլղարիան կոմունիզմից ազատվել է բոլորովին վերջերս։ Ինչպես եք տեսնում մեր միջպետական հարաբերությունները։ Ինչպիսին են հայ-բուլղարական հարաբերությունների զարգացման հեռանկարները։ Բուլղարիայում արդյոք կա հասարակական հետաքրություն, հաշվի առնելով բավականին ինտեգրված հայկական համայնքի գոյությունը եւ մշակույթի մտերմությունը։ Болгарии, учитывая наличие довольно интегрированной в общество армянской общины культурную близость. Но... Առաջին հերթին ես ուզում եմ շնորհակալություն հայտնել այն հետաքրության համար, որ դուք ցուցաբերում եք Բուլղարիայի եւ մեր երկկողմանի համագործակցության հանդեպ։ Հայաստանն ու Բուլղարիան հնագույն պատմություն ունեն։ Հայ եւ բուլղար ժողովրդների կապը դարավոր պատմություն ունի։ Շատ բաներ կապում մեր ժողովրդներին հին ժամանակներում ու նաև հիմա, թե պատմական, թե մշակութային, թե քրոնական առումով։ Բուլղարիայում հայ վերաբնակները դարեր շարունակ կիսել են բուլղար ժողովրդի ճակատագիրը եւ մեր ժողովրդի հետ միասին պայքարել են Օսմանյան տիրապետության դեմ, մեր ժողովրդի հետ պայքարել են Բուլղարիայի ազատագրման համար 1877-1878 թվականների ռուս-թուրքական պատերազմի ժամանակ, հետո այլ պատերազմներում եւս, որոնք տեղի են ունեցել Բալկանյան թերակղզում։ Բուլղարական բանակի շարքերում մարտնջել են նաեւ հայեր։ Միջբալկանյան պատերազմում էլ բուլղարական բանակի կազմում մասնակցել է հայկական ստորաբաժանում Անդրանիկ Օզանյանի Նժդեհի ղեկավարությամբ։ Նրանք հետո գեներալներ դարձան իհարկե, իսկ այդ տարիներին պայքարում էին մեր մարտիկների հետ։ Իդեպ բոլորովին վերջերս մեզ մոտ գեներալ Անդրանիկի նվիրված հուշարձան են բացել Վարնա քաղաքում։ Դա 3 տարի առաջ էր, այստեղ իմ գալուց հետո։ Բուլղար ժողովուրդն ինքը միշտ մասնակից է եղել եւ ցավել է հայ ժողովրդի ճակատագրի համար, որը հետապնդումների է ենթարկվել Օսմանյան կայսրությունում։ Այդ հետապնդումների պատճառով հայերը միանգամից փախչում էին Բուլղարիա, ոմանք հետո մնացին այնտեղ, ոմանք շարունակեցին իրենց ճանապարհը դեպի Եվրոպա եւ աշխարհի այլ երկրներ։ Այնպես որ հայ եւ բուլղար ժողովուրդների միջև դարավոր բարեկամություն եւ փոխադարձ օգնություն է եղել բոլոր առումներով։ Между армянским и болгарским народом есть давняя дружба и взаимная помощь, так сказать, во всех планах. Это в исторический. Да, պատմական առումով, իսկ հիմա դուք Հայաստանում հասարակական հետաքրություն տեսնում եք Բուլղարիայի հանդեպ։ Общественный интерес. Հասարակական հետաքրություն կա, ինչպես Հայաստանի կողմից Բուլղարիայի հանդեպ, այնպես էլ Բուլղարիայի կողմից Հայաստանի հանդեպ։ Այդ հարցում մեծ դեր է խաղում հայկական համայնքը, որը մնացել է ու հիմա էլ ապրում է Բուլղարիայում։ Նրանք իրենց ցակմամբ հայ են, բայց շատ լավ ինտեգրվել են բուլղարական հողում։ Նրանց շատ են գնահատում բուլղարները, հասցրել են ստեղծել իրենց տները, հարմարվել են ու դարձել մեր երկրի քաղաքացիներ։ Բայց նրանք շարունակում են մտածել իրենց հայրենիքի մասին, շատ ակտիվ կապեր են պահպանում եւ կամուրջ են հանդիսանում մեր երկու երկրների միջև։ Բոլորովին վերջերս ես Բուլղարիայում արձակուրդում էի եւ նախքան իմ վերադարձը ինձ զանգահարեց հայկական ցակմամ տաղանդաշատ բուլղարացի կոմպոզիտորներից մեկը՝ Հայկ Աշոտ Աղասյանը։ Նա նույնպես բոլորովին վերջերս այցելել էր Հայաստան եւ խնդրեց նյութեր փոխանցել մշակույթի նախարար Տիկին Պողոսյանին։ Նա մեկ այլ հայի հետ, որը պոետ է, գրել է ավելի քան 10 երգ։ Ես բերել եմ նոտաները, որոնցից մեկը Հայաստանին է նվիրված եւ ուղարկել եմ Հայաստանի մշակույթի նախարարին։ Կան հայերի այլ օրինակներ եւս, ովքեր ապրում են Բուլղարիայում եւ շատ ակտիվորեն աշխատում են Հայաստանի համար գործարար շրջանակներում եւ այլն։ Այդ պատճառով նրանք կենթանի կապող ուղակ են մեր երկրների միջև։ Հայկական մշակույթը նպաստում է Հայաստանի հանդեպ բուլղարների հետաքրության ավելացմանը։ Արդեն ավելի քան 20 տարի է, ինչ Բուլղարիան կապերը խզել է կոմունիստական անցյալի հետ, իսկ Հայաստանը նորից անկախություն է ձեռք բերել։ Եվ Բուլղարիան առաջին երկրներից մեկն էր, որ ճանաչեց Հայաստանի անկախությունը դիվանագիտական հարաբերություններ հաստատելով նրա հետ։ Սկսվեց մեր երկկողմանի հարաբերությունների նոր փուլը։ Արդեն ստեղծվել է բավականին լայն պայմանագրային իրավական բազա,
պահպանվել է ակտիվ քաղաքական երկխոսությունը, լավ զարգանում է կապը տնտեսական առումով։ Ճիշտ է, վերջին երկու տարվա ընթացքում ձգձգվում է հարաբերությունների զարգացումը հիմնականում Բուլղարիայում տիրող քաղաքական իրավիճակի պատճառով, որովհետև անցած տարի մեզ մոտ արտահերտ ընտրություններ են եղել, օրեր առաջ նոր կառավարություն ստեղծվեց, և հիմա, երբ մեզ մոտ իրավիճակը կկայունանա, այդ քաղաքական երկխոսությունը կվերականգնվի։ Գասպադին պասոլ, նիդավնե վ Բաքու Պարոն դեսպան, վերջերս Բաքվում նոր էներգացրագիր, հարավային էներգետիկ միջանցքի հիմնման արարողության ժամանակ ներկա է եղել նաև Բուլղարիայի նախագահը։ Ձեր երկրի, ինչպես նաև ողջ Եվրոպայի համար, կարևորվում է հարավային Կովկասը, այն ձեռք է բերում իսկապես կարևոր ստրատեգիական նշանակություն։ Որպես Եվրամիության և ՆԱՏՕ-ի անդամ երկիր, Բուլղարիան ինչպես է տեսնում հարավային Կովկասում տարածաշրջանային զարգացումները։ Բուլղարիայի համար Սևծովյան և Հարավային Կովկասի տարածաշրջանները միշտ մեծ նշանակություն են ունեցել և մեզ համար առաջնահերթ են եղել, որովհետև այնպիսի տարածաշրջաններ են, որոնք մեր հարևանությամբ են գտնվում։ Մեզ համար շատ կարևոր է, թե ինչպես են զարգանում իրադարձություններն այդ տարածաշրջաններում։ Մենք միշտ ամենալավ բարիդրացիական հարաբերություններն ենք պահպանել այդ տարածաշրջանների երկրների հետ, և ինչպես ասացիք, Սևծովյան տարածաշրջանում իրավիճակը շատ անհանգստացնում է մեզ, որովհետև դա մեզ համար, հարևան, մեր սահմանի շատ մոտ տարածաշրջան է։ Հարավային Կովկասի տարածաշրջանը մեզ համար նույնպես շատ կարևոր է, և մենք շահագրգռված ենք ամենատարբեր ենթակառույցների նախագծերի, հատկապես էներգակիրների նախագծերի զարգացման հարցում, քանի որ հանգամանքներն այնպես են դասավորվել, որ մեր երկիրը մեծ մասամբ կախված է միայն մեկ երկրից էներգառեսուրսների ներգրումից։ Եթե մենք հնարավորություն ունենանք դիվերսիֆիկացնել այդ ներգրումները, շատ կարևոր կլինի։ Իհարկե, Եվրամիությունն իր կողմից էլ հնարավորություններ է փնտրում այլ էներգակիրների մատակարարումը դիվերսիֆիկացնելու համար։ Մենք իհարկե հետաքրություն ենք ցուցաբերում, թե ինչպես են այդ հարցերը զարգանում այստեղ, հարավային Կովկասում։ Պարոն դեսպան, Բուլղարիան Սևծովյան երկիր է։ Պատմական բարդությունն այնպիսին է, որ Ռուսաստանն ու Թուրքիան Սևծովի ջրային տարածքը դիտարկում են ոչ այնքան զարգացման գոտու ենթատեքստից, որքան իրենց անվտանգության պրիզմայի միջով։ Ռուսաստանի կողմից Ղրիմի անեքսիան և ուկրաինական իրադարձությունները մեծացրել են հետաքրքրությունը տարածաշրջանի նկատմամբ։ ՆԱՏՕ-ի անդամ երկրների ռազմածովային ուժերը նախորդին իրականացրել են մի շարք մասշտաբային զորավարժություններ, որոնց Բուլղարիան ևս ակտիվ մասնակցություն է բերել։ Ինչպիսի մարտահրավերներ եք տեսնում ձեր երկրի համար, և որոնք են դրանց հաղթահարման ճանապարհները։ Մոնտրեյի կարգավիճակը չի սահմանափակում Բուլղարիայի հնարավորությունները անվտանգության բնագավառում ավելի ակտիվություն ցուցաբերելու համար։ Ուկրաինայում տեղի ունեցող իրադարձությունները մեզ հատկապես շատ են անհանգստացնում, քանի որ հյուսիսային շրջանների ապակայունացումից բացի Ուկրաինայում մեծ բուլղարական համայնք կա։ Այնտեղ ապրում են ավելի քան 230 000 էթնիկ բուլղարներ, այնպես որ Ուկրաինայում տեղի ունեցող իրադարձությունները դիպչում են նաև նրանց շահերին, և դա անհանգստացնում է Բուլղարիային։ Իհարկե, Բուլղարիայի անվտանգությունը նույնպես վտանգի առջև է, որովհետև անվտանգությունը տարբեր ասպեկտներ ունի։ Մենք չենք դիտարկում ուղիղ սպառնալիքը, բայց կա նաև տնտեսական անվտանգություն։ Ուկրաինայում տեղի ունեցող իրադարձությունների պատճառով, օրինակ, ապրանքապոխանակությունը վերջին տարվա ընթացքում այդ երկրի հետ կրճատվել է 60%-ով։ Կա էներգետիկ անվտանգություն։ Բոլոր էներգառեսուրսները, որոնք Բուլղարիան ներկրում է հիմնականում Ռուսաստանից, անցնում են Ուկրաինայով, և եթե այնտեղ ինչ-որ իրավիճակ առաջանա, ապա Բուլղարիան կհայտնվի լուրջ խնդիրների առաջ։ Այդպես մի անգամ եղել է արդեն 2009 թվականին, այնպես որ դա իհարկե մեզ շատ է անհանգստացնում։ Ինչ վերաբերում է Մոնտրեյի կարգավիճակին, ապա չեմ կարող ասել, որ այն ինչ-որ կերպ սահմանափակում է Բուլղարիային։ Բուլղարիան Սևծովյան պետությունն է, իսկ Մոնտրեյի կոնֆերանսում ճանաչվեց Սևծովյան երկրների իրավունքը նեղուցների կարգավիճակով։ Այստեղ Սևծովյան պետությունների համար որևէ խնդիր չկա, խոսքը վերաբերում է միայն ոչ Սևծովյան պետություններին, այդ առումով մեր երկրի համար չկան առանձնահատուկ խնդիրներ։
Բուլղարիան ՆԱՏՕ-ի և Եվրամիության համեմատաբար նոր անդամ է։ Անցել է ինտեգրման դժվար ճանապարհ և շատ դժվարություններ, այդ թվում նաև նորերը դեռ պետք է հաղթահարի։ Ավելի վաղ իր պետականության հաստատման ժամանակ 19-րդ դարի երկրորդ կեսին, ինչպես նաև կոմունիզմի շրջանում, Բուլղարիան ստիպված է եղել բախվել Ռուսաստանի այսպես կոչված եղբայրական գրկախառնությանը, սլավոնական համերաշխության սոուսի ներքո։ Ձեր երկիրը ստիպված է եղել պայքարել իր անկախության պահպանման համար։ Ինչպիսին են բուլղարական դասերը հետ խորհրդային երկրների, հատկապես Հայաստանի համար։ Կավի բուլղարսկի ուրոկի դլյա պոստսովետսկիխ ստրան, վ դանը սլուչի դլյա Արմենիի։ Ես այնքան էլ չեմ համաձայնի նման հարցադրմանը, որովհետև այստեղ սլավոնական համերաշխության մասին չէ, այլ հարցը ավելի շատ վերաբերում է սոցիալիստական համերաշխությանը։ Ամեն ինչ կառուցվում էր կոմունիստական գաղափարախոսության հիման վրա, այնպես որ եղել են իհարկե նման ժամանակներ, սակայն ես կարող եմ ասել, որ չնայած սոցիալիստական բլոկի երկրներում նախկին խորհրդային միության կողմից որոշակի ջանքեր էին գործադրվում, բոլոր ոլորտներում թելադրելու իր որոշումներն ու ուղղությունները, բայց Բուլղարիան կարողացավ իրականացնել ավելի ինքնուրույն քաղաքականություն։ Օրինակ կարող եմ ասել, որ սոցիալիստական զարգացման այս տարիների ընթացքում գյուղացիները պահպանեցին իրենց անձնական տնտեսությունները, մեզ մոտ գործում էին փոքրիկ կոոպերատիվներ, որտեղ մանր գործարարները արտադրել են իրենց արտադրանքը և այլն։ Արտաքին քաղաքականության ասպարեզում ևս Բուլղարիան կարողացել է իր ինքնուրույն քաղաքականությունը վարել։ Այս բոլոր տարիների ընթացքում մենք շատ լավ հարաբերություններ ենք ունեցել Ֆրանսիայի, Գերմանիայի, Միացյալ Նահանգների, Թուրքիայի եւ այլ երկրների հետ։ Կարծում եմ այս առումով որոշակի մանրուքներ են եղել բոլոր երկրների համար։ Օրերս նոյեմբերի 10-ին լրացավ 25 տարին, երբ Բուլղարիան վերջ դրեց կոմունիստական անցյալին եւ սկսեց իր նոր ճանապարհը՝ հասարակության դեմոկրատացում, շուկայական տնտեսության կառուցում եւ այլն։ Իհարկե թեթև ճանապարհ չէր, բայց շնորհիվ մեր գործընկերների, Եվրամիության և ՆԱՏՕ-ի, մի քանի տարում կարողացան հաղթահարել անհրաժեշտ փոփոխությունները տնտեսության մեջ։ Արդեն 10 տարի է, ինչ Բուլղարիան ՆԱՏՕ-ի անդամ է, 7 տարի է, ինչ Եվրամիության անդամ է։ Ճանապարհը իհարկե հեշտ չէ, բայց արժե այն անցնել, քանի որ տանում է լավ ժողովրդավարական հասարակության և պետության ավելի առաջադեմ զարգացման։ Так более прогрессивное развитие, ну, государства, экономики и государства. Господин посол, вы Դուք քիչ առաջ նշեցիք, որ Բուլղարիայում վերջերս ընտրություններ են տեղի ունեցել, որոնց ընթացքում հաղթել են աչ լիբերալ ուժերը։ Ինչպիսին են ձեր երկրում նոր իշխանության հերանակարները ներքին եւ արտաքին քաղաքականության մեջ։ Ըստ ձեզ, ո՞ր մարտահրավերներն է պետք հաղթահարել առաջին հերթին։ Եվրոպական գաղափարի շատ հակառակորդներ, որպես իրենց ասացի փաստարկ, բերում են հենց ձեր երկրի օրինակը։ Своего якобы аргументов в пользу своей правоты приводит пример именно Болгарии, именно вашей страны. Как я сказал, ինչպես ասացի, վերջին երկու տարին մեր երկրում բարդ քաղաքական իրավիճակ էր։ Անցած տարի արտահերտ ընտրություններ տեղի ունեցան։ Կառավարությունը գոյատևեց մոտ 1 տարի։ Այս տարի նույնպես նոր արտահերտ ընտրություններ եղան։ Չնայած որ ընտրությունները լավ են ընթացել, բայց խորհրդարանում իրավիճակը կայուն չէ, որովհետև առաջին անգամ խորհրդարան մտան 8 կուսակցություններ, եւ հիմա մոտ 1 ամիս է, ինչ այն կուսակցությունները, որոնք մեծամասնություն են կազմել, խորհրդակցություններ են անցկացնում, որպեսզի կարողանան ձևավորել կայուն կառավարություն։ Մեր կառավարությունը ձևավորվել է 3 օր առաջ եւ հիմա սկսում է գործել։ Կարծում եմ, որ հիմա առաջին խնդիրը բյուջեի կազմումն է, քանի որ մոտենում է տարեվերջը եւ պետք է նոր տարվա բյուջե կազմել։ Բուլղարական հասարակության գլխավոր խնդիրը բուլղարական ամենամեծ բանկերից մեկի ճգնաժամն է, որտեղ միլիոնավոր բուլղարացիներ պահել են իրենց խնայողությունները։ Դրանք հիմա արգելափակված են եւ մարդիկ չեն կարողանում դրանք ստանալ։ Այնպես որ դա նոր կառավարության առաջնահերթ խնդիրներից մեկն է։ Իհարկե կան այլ խնդիրներ, բուլղարական տնտեսության տարբեր ոլորտների բարեփոխումներ, քանի որ կան խնդիրներ էլեկտրաէներգիայի գնի աճի հետ կապված, խնդիրներ կան առողջապահության եւ արդարադատության ոլորտներում, քանի որ մինչ օրս մենք չենք լուծել դրանք, այնպես որ խնդիրները շատ են եւ նոր կառավարության առջեւ դրված են շատ լուրջ հարցեր։ Ասված է, որ այն կարողանա հաղթահարել դրանք։ Արմենիա является членом Հայաստանը Եվրամիության արևելյան գործընկերության անդամ է, որը եվրոպական հարևանության քաղաքականության շրջանակների ծրագիր է։ Ինչպիսին է ձեր երկրի ներդրումը որպես արևելյան Եվրոպայի բաղկացուցիչ մաս եւ ինչպիսին եք դուք հետագայում տեսնում Բուլղարիայի դերը հետ խորհրդային երկրների, մասնավորապես Հայաստանի եւ Եվրամիության մերձեցման հարցում, հաշվի առնելով սխալներն ու տապալումները, որոնք արդեն տեղի են ունեցել։ Խոսքը Հայաստանի 2013 թվականի սեպտեմբերի 3-ի
շրջադարձ դեպի եվրասիական միություն որոշման մասին է, Ուկրաինայում ճգնաժամի մասին եւ այլն։ Восточное партнёрство началось в 2000 Լեբենան համագործակցությունը սկսվել է 2009 թվականին, եւ Եվրոպական միության այդ նախաձեռնությունն ուղղված է եղել անկախ պետությունների համագործակցության նախկին 6 երկրներին։ Այդ բոլոր պետությունների հետ Բուլղարիան շատ լավ երկկողմանի հարաբերություններ ունի, եւ այդ առումով այն փորձել է կիսվել Եվրամիության անդամ դառնալու իր փորձով, ցույց տալ այդ երկրներին ինչպես է հնարավոր անցնել ինտեգրման այդ ուղին։ Իհարկե այստեղ դժվար է գնահատել առանձին երկրի առանձին ներդրումը, որտեղ դա ընդհանուր գործընթաց է, որը զարգանում է հենց Եվրամիության կողմից, եւ բոլոր երկրներն այդ քաղաքականությունը իրականացնում են համատեղ։ Այդ առումով դժվար է առանձնացնել որևէ երկիր։ Բուլղարիան իհարկե մասնակցում է այդ քաղաքականության իրականացմանը որպես Եվրամիության լիիրավ անդամ։ Այդ քաղաքականության ձևավորումը իրականացվում է տարբեր մակարդակներով, սկսած ամենածածր մակարդակի փորձագետներից, հասնելով արտգործնախարարների եւ նախագահների։ Հայաստանն արդեն 3.5 տարի բանակցություններ էր վարում ասոցիացիան պայմանագրի եւ ազատ առևտրային գոտու ստեղծման վերաբերյալ։ Ցավոք անցած տարի, ինչպես դուք նշեցիք, քաղաքականության մեջ տեղի ունեցավ շրջադարձ, եւ մենք ինչպես Եվրամիության անդամ մյուս երկրները հիասթափված ենք իրադարձությունների նման զարգացմամբ։ Լավ է, որ ամեն դեպքում Վիլնյուսի գագաթնաժողովի ժամանակ նախագահ Սարգսյանը, իսկ հետո երկրի այլ ղեկավարներ հայտարարել են, որ Հայաստանը պատրաստ է շարունակել գործակցությունը Եվրամիության հետ։ Մեզ իհարկե այդ ամենը ուրախացնում է, եւ Եվրոպական միությունը, չնայած հիասթափությանը, դուրը չի փակել Հայաստանի հետ գործակցության համար։ Արդեն գիտենք, որ անցած տարվա վերջում Եվրախորհրդարանը վավերացրել էր Հայաստանի հետ վիզային ռեժիմի թեթևացման համաձայնությունը, որն արդեն ուժի մեջ է մտել։ Բոլորովին վերջերս, նոյեմբերի 3-ին, Հայաստանն ու Եվրահանձնաժողովը հուշագիր ստորագրեցին աջակցության միասնական մեխանիզմի ստեղծման վերաբերյալ, որտեղ նախատեսվում է Հայաստանի Հանրապետությանը արևելյան գործընկերության շրջանակներում մինչև 2017 թվականը 140-ից 170 միլիոն եվրո գումար տրամադրել, որը ծախսվելու է պետության և քաղաքացիական հասարակության կառույցների, ինչպես նաև մասնավոր սեկտորի և արդարադատության բարեփոխումների համար։ Ինչ վերաբերում է Բուլղարիայի դերին, ապա մենք նույնպես ողջունում ենք Հայաստանի իշխանությունների այդ հայտարարությունները և պատրաստ ենք աջակցել հայկական կողմի ցանկությանը Եվրամիության հետ հետագա համագործակցության վերաբերյալ։ Заявление армянских руководителей и готовы тоже поддерживать желание с армянской стороны на дальнейшее сотрудничество с Евросоюзом. Спасибо большое, господин посол. Пожалуйста. Ես հիշեցնեմ, որ մենք հյուրընկալվել ենք Հայաստանում Բուլղարիայի դեսպանատանը, իմ հյուրն էր Հայաստանի Հանրապետությունում Բուլղարիայի արտակարգ և լիազոր դեսպան Գյորգի Կարաստամատովը։ Մնացեք բարով, կհանդիպենք։